Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կախվել է Հայաստանի ստորագրությունից։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանում Իլհամ Ալիևը հայտարարել է, որ պատրաստ է խաղաղության, բայց Զանգեզուրի միջանցքի բացման պայմանով։ Ավելի վաղ Էրդողանը հանդես էր եկել նման վերջնագրով, խոսելով Փաշինյանի կողմից դրական ազդակների մասին։ ՄԱԿ-ում ունեցած ելույթում Ալիևը փաստորեն խոստովանեց, որ հակամարտությունը լուծել է ուժով, կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի սկզբունքները։ Նա առաջարկել է բանակցություններ սկսել Հայաստանի հետ խաղաղ պայմանագրի շուրջ, սահմանների սահմանազատման և սահմանագծման, միմյանց ինքնիշխանության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման սկզբունքի հիման վրա։ Ալիևը նշել է, որ Հայաստանի կողմից դրական արձագանք չի տեսնում։ Ալիևը նաև կոչ է արել համաշխարհային հանրությանը չօգտագործել Լեռնային Ղարաբաղ տերմինը։ Ադրբեջանում այլևս չկա Լեռնային Ղարաբաղ անունով վարչատարածքային միավոր։ Նախագահի 2021 թվականի հուլիսի 7-ի հրամանագրով մենք ստեղծեցինք Ղարաբաղի և Արևելյան Զանգեզուրի տնտեսական գոտիները, ասել է նա։ Ալիևը գիտի, որ չի կարող վերացնել Լեռնային Ղարաբաղ անունը։ Նրա հուլիսի 7-ի հրամանագիրը վերաբերում է ոչ թե վարչատարածքային բաժանմանը, այլ տնտեսական գոտիավորմանը։ Ռուսաստանի Դաշնությունից Թուրքիայից բացի միջազգային հիմնական դերակատարները Ղարաբաղը չեն ճանաչում որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Համաշխարհային հանրությունը կոչ է անում Բաքվին վերսկսել բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, որոնք ուղղակիորեն կասկածի տակ են դնում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ալիևի ընկալմամբ այս ամբողջականությունը լիովին կախված է Հայաստանի ստորագրությունից և Հայաստանի հետ Արցախի վերամիավորման որոշման կատարումից։ ԱՄՆ կոնգրեսը ընդունել է փոփոխություններ, որոնք նախատեսում են 2020 թվականի պատերազմին Ադրբեջանի ռազմական հանցագործությունների և Թուրքիայի ահաբեկիչների և վարձկանների մասնակցության հետաքննություն։ Հետաքննության համար հատկացվում է 180 օր, որից հետո ապացույցների դեպքում պետք է հաջորդեն պատժամիջոցները, իսկ Ալիևը ինքն է ապացույցներ ներկայացնում, ՄԱԿ-ի ամբիոնից ընդունելով, որ հակամարտությունը լուծել է ուժով։ Հայաստանը հնարավորություն ունի իր խնդիրները միջազգային ամենաբարձր մակարդակի հասնելու համար։ Ալիևը խոստովանում է, որ առանց միջանցքի և տարածքային ամբողջականության ճանաչման թանկարժեք ռազմական արշավը, տասնյակ հազարավոր զոհերը կարող են անիմաստ դառնալ, կարելի է Ղազախ պատգամավորներին տանել Շուշի, իսկ Իրանի փոխ արտգործնախարարին ակնա, սակայն դա ոչինչ չի փոխի։Ալիևը պատմել է, որ Շուշի քաղաքը օկուպացնելուց հետո Պուտինը զանգել է իրեն նոր մանրամասներ պատերազմի ընթացքի մասին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ազգային պաշտպանություն ամսագրին տված հարցազրույցում բացահայտել է 44-օրյա պատերազմի մանրամասները։ Հարցազրույցում նա խոսել է նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ պատերազմի ընթացքում շփումների մասին։ Բնականաբար մենք կանոնավոր կապ ենք պահպանել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի հետ ռազմական գործողությունների տարբեր փուլերում։ Պատերազմի սկսվելուց հետո մեր առաջին հեռախոսազրույցը տեղի է ունեցել հոկտեմբերի 7-ին, նրա ծննդյան օրը։ Ավանդաբար շնորհավորում եմ Վլադիմիր Վլադիմիրովիչին ծննդյան օրվա արթիվ, և սա մեր առաջին հեռախոսային կապներ այն պահից ի վեր, երբ սկսվել էին ռազմական գործողությունները։ Մենք նաև քննարկեցինք, թե ինչպես և ինչ անել պատերազմը դադարեցնելու համար։ Ես առաջարկություններ ունեի։ Վլադիմիր Վլադիմիրովիչն արդեն մասամբ անդրադարձել է
էր այդ իրադարձություններին իր հարցազրույցներից մեկում. Ուստի ես չեմ ուզում շատ մանրամասնել, բայց արդեն հայտնի է, որ այդ առաջարկին աջակցել է նաև ռուսական կողմը, սակայն կողմը հրաժարվել է և կարծում եմ կատարել է ողբերգական ճակատագրական սխալ, որովհետև եթե նրանք ընդունեին այն ժամանակ իմ առաջարկած ծրագիրը, որին աջակցում է Ռուսաստանը, ապա պարտությունն իրենց համար այդքան նվաստացուցիչ չէր լինի, և հազարավոր զինծառայողներ, ինչպես մեր, այնպես էլ հայկական կողմից կենթանի կմնային։ Նրանք հույս ունեին, որ իրենց արևմտյան ընկերները կօգնեն Հայաստանին։ Նրանք բացահայտ պահանջներ էին ներկայացնում Ռուսաստանին, թե ինչու ռուսական բանակը չի պայքարում իրենց համար։ Չնայած Ռուսաստանի դիրքորոշումը լիովին համահունչ էր միջազգային իրավունքին, քանի որ ռազմական գործողություններն իրականացվում էին Ադրբեջանի տարածքում և ոչ թե ՀԱՊԿ պատասխանատվության գոտում, ինչը նրանք իրենց պետք է շատ լավ իմանային։ Ալիևը հավելեց, որ Շուշի քաղաքը օկուպացնելուց հետո Պուտինը զանգել է իրեն ու ասել, որ հայկական կողմը պատրաստ է կատարել պահանջները։ Իհարկե շատ հարցեր կային, որոնք համակարգման կարիք ունեին, ամեն ինչ տեղի ունեցավ նման արտակարգ իրավիճակում։ Պատկերացրեք, մեկ օրում համաձայնեք երկու պատերազմող երկրների միջև տեքստի վերաբերյալ և իհարկե այս տեքստը պետք է հաշվի առներ իրողությունը։ Այս համաձայնագիրը քննարկվեց մինչև ուշ գիշեր և ընդունվեց կես գիշերից հետո։ Բաքվի ժամանակով դա նոյեմբերի 10-ն էր, այդ իսկ պատճառով մենք այն անվանում ենք նոյեմբերի 10-ի հայտարարություն, մինչդեռ Մոսկվայում նոյեմբերի 9-ն էր, ասաց նա։ Հիշեցնենք, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ադրբեջանական կողմը մարտական գործողություններ է սանձազերծել Լեռնային Ղարաբաղում և օկուպացրել է դրա մեծ մասը, այդ թվում Շուշի քաղաքը։ Նոյեմբերի 9-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը համատեղ հայտարարություն ընդունեցին սեպտեմբերի 27-ից սկսած ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ։ Եռակողմ հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ մինչև նոյեմբերի 15-ը Ադրբեջանին է վերադարձվում Քելբաջարը, ավելի ուշ այդ ժամկետը 10 օրով երկարակ ձգվեց, մինչև նոյեմբերի 20-ը Աղդամի շրջանը, մինչև դեկտեմբերի 1-ը Լաչինի շրջանը, թողնելով միջանց 5 կիլոմետր լայնությամբ, որը ապահովելու է Հայաստանի կապը, սակայն չի շոշափելու Շուշին։ Բացի այդ Շփման գծի երկայնքով Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում հաստատվում են ռուսական խաղաղապահ ուժեր 1960 զինվորականի չափով, հրազենային զենքով 90 զրահատրանսպորտային և 380 ավտոմեքենաներով և հատուկ տեխնիկայով։ Խաղաղապահները մնում են 5 տարի ժամկետով ավտոմատ երկարացման հնարավորությամբ, եթե հաջորդ 5 տարվա համար կողմերը ժամկետի լրանալուց 6 ամիս առաջ չեն հայտարարում այդ դրույթի կիրառությունը դադարեցնելու մասին։ Նշվում է նաև, որ ներքին տեղահանվածները և փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղ և հարակից շրջաններ, իրականացվում է ռազմագերիների փոխանակություն և մյուս պահվող անձանց փոխանակություն, ապա արգելափակվում են բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը տարածաշրջանում։ Նյութի աղբյուր, Armlive Media.ru։ Երևան Թայմս.com-ը գրում է, Ալիևին երևի թվում էր, թե բռնել է Պուտինի մորուքից, բայց չստացվեց։ Ալիևը շտապում է, այս փուլում նա պարտվում է Փաշինյանին, քանի որ Տարասովի անդրադարձը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ռուսաստանցի քաղաքագետ Ստանիսլավ Տարասովը, իր վերջին հարցազրույցներում Ալիևը բողոքել է Ռուսաստանի Դաշնությունից, որ վերջինս զինում է Հայաստանին։ Ինչպես է գնահատում այդ հայտարարությունը։ Ալիևին երևի թվում էր, թե բռնել է Պուտինի մորուքից, բայց չստացվեց ու իրեն հասկացնել տվեցին, որ դա այդպես չէ։ Ռուսաստանն իր սեփական շահերն ունի, ինքը մտածում է, թե Ռուսաստանի Դաշնությունը պետք է կատարի Ադրբեջանի ինչ-որ պայմաններ, որ ռուս խաղաղապահները, որոնք իրավաբանական առումով գտնվում են Ադրբեջանի տարածքում, պետք է անեն այն, ինչ ցանկանում է Բաքուն։ Մոսկվան հասկացնել տվեց, որ դա ամենևին այդպես չէ։ Երկրորդ, Մոսկվային դուր չի եկել ԵԱՀԿ Մինսկի խմբից, իսկ Մինսկի խմբի համանախագահության օրակարգը հայտնի է։ Այն քննարկելու է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիրը։ Դա որոշակիորեն նյարդայնացնում է Ադրբեջանին և դա սպասելի է նյարդացնում։ Այդ փուլում Ալիևը պարտվում է Փաշինյանին, այն իմաստով, որ նա չկարողացավ օգտվել հնարավորությունից և կազմակերպել ուժ ընդդեմ Երևանի, որ սկսի նոյեմբերին եռակողմ հայտարարության դրույթների իրացումը։
կապված հաղորդակցության ուղիների բացման հետ։ Նույն հարցազրույցում Ալիևը հայտարարել է նաև, որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, պետք է կնքվի խաղաղության պայմանագիր Զանգեզուրի միջանցքի մասին, խոսք գնաց և հորդորեց Ռուսաստանին չզինել Հայաստանին։ Ձեր կարծիքով Ալիևն ինչու որոշեց նման հրապարակային կերպ այդ առաջարկները ներկայացնել։ Դա հասկանալի է, որովհետև Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքում առաջին հերթին նախատեսում է հրաժարում հիմնախնդրի կարգավորման ուժային գործոնից, այսինքն պատերազմը չպետք է դառնա խաղաքարտ, իսկ ինքը Հայաստանին սպառնում է ուժային գործոնով։ Ութակարտն է ընկնում, երբ Ռուսաստանի Դաշնությունը հայտարարում է, որ նպաստելու է Հայաստանի բանակի արդիականացմանը, այսինքն Բաքուն շեշտը դնում է ուժային գործոնի վրա, իսկ ուժային գործոնին դեմ է Ռուսաստանի Դաշնությունը։ Ադրբեջանն արդեն որ երրորդ անգամ սադրանքի է դիմել երասխի նաև գեղարքունիքի ուղղությամբ։ Հայկական կողմը զոհեր ունի։ Դուք ինչպես եք գնահատում այս լարվածությունը, ինչի է ձգտում հասնել Ադրբեջանը։ Պատասխան. Ինձ համարել է հանելուկ, թե ինչու է Ադրբեջանը լարում իրավիճակը, հատկապես սահմանային գոտիներում այն պահին, երբ բանակցային գործընթաց է գնում երրակողմ ձևաչափով Երևանի, Բաքվի ու Մոսկվայի միջև փոխվարչապետների մակարդակով, որի օրակարգում ճանապարհների ապաշրջափակումն է։ Ինչու հանկարծ Ալիևը գնաց այսպիսի լարվածության մեծացման։ Սա հանելուկային է, թե ինչու է Բաքու փորձում խափանել այդ բանակցությունները։ Ընդ որում, լարվածության աճին ուղված գործողությունները Ադրբեջանն սկսել էր դեռևս Հայաստանի Հանրապետությունում խորհրդարանական ընտրություններից առաջ։ Ինչ էր ցանկանում դրանով անել Ադրբեջանը՝ նպաստել Նիկոլ Փաշինյանի պարտությանը և ռևանշի ուժերի իշխանության գալուն և դրանից օգտվելով ճնշել Հայաստանին մինչև վերջ։ Իսկ ռուս խաղաղապահները գտնվում են Լեռնային Ղարաբաղի անկլավում ու նրանք դատելով իրադարձությունների ընթացքից այնտեղ շատ երկար են մնալու։ Նաև նշվում է, որ Ադրբեջանի նախագահը հասկանում է, որ առանց խաղաղության պայմանագրի պատերազմում ունեցած իր ձեռքբերումները չեն կարող համարվել լեգիտիմ։ Կիսում եք այդ տեսակետ։ Լեգիտիմ են թե լեգիտիմ չեն, դա այլ հարց է, սակայն Ադրբեջանն արել է իր անելիքը և հայերը պարտվել են, ընդ որում պարտվել են պատմականորեն։ Եվ ինչ որ իրավիճակ վերադարձնելու համար հայերին պետք կլինի 200 տարի։ Այլ բան է, որ Ալիևը չգիտես ինչու շտապում է արագացնել իրադարձությունները ու ստիպել Հայաստանի Հանրապետությանը կատարել համաձայնագրի պահանջները, առաջարկելով հայերին նրանց համար բացարձակ անընդունելի բանաձև։ Ինչու են աշտապում, քանզի իրավիճակը արագ փոխվում է։ Տեսեք ինչ է կատարվում Աֆղանստանում, տեսեք թե ինչպես է իրեն պահում արևմուտքը։ Նա վախենում է, որ Եվրոպան և Ամերիկան կարող են ակտիվորեն խաղի մեջ մտնել Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ ու այդ դեպքում իրավիճակը իրենց համար ոչ մի լավ բան չի խոստանում։ Ալիևը նաև փորձում է ճնշում գործադրել Պուտինի հանդեպ ու այստեղ էլ հարց է ծագում, թե ինչու պետք է Ռուսաստանը խաղա հոգուտ Ադրբեջանի, ինչ պայմաններով ու դրա դիմաց ինչ է ստանալու։ Մենք ինչ է, ինչ որ բան ենք պարտք Ադրբեջանին, մենք ոչինչ պարտք չենք։ Ռուսաստանի Դաշնությունը իր ռազմական ներկայությամբ ապահովում է, որ ուժային գործոնը գործի չդրվի։ Աշխատեք դիվանագիտական հարթություններում ու պետք է պայմանավորվել հայերի հետ։ Պետք է պայմանավորվել նաև Թուրքիայի հետ, որ հայերի մոտ վերանա վտանգի զգացողությունը Ադրբեջանի ներկայությունից։ Իսկ այս իրավիճակում, երբ լարվածություն կա սահմաններին, երկու որոշումով խնդիրը չես կարող լուծել, դա լուծվում է տարիներով։